Բրիտանական հետախուզությունում շատերը գիտեն լրտեսի գոյության մասին։ Իսկ նրանք, ովքեր բարձրաձայնել են այդ մասին, չգիտես ինչու հեռացվել են աշխատանքից։ Սակայն անսպասելի փաստերը ստիպում են Գարի Օլդմանին բացահայտել լրտեսին։ Я знаю, кто вы. И хочу продать информацию. Важную. Она раскрыла мне тайну. Самую, что ни на есть тайну. У нее была информация о двойном агенте. Запомни, они следят за тобой. Բացահայտել լրտեսին ֆիլմը դիտեք երկրորդ կինոսրահի եթերում։